Ես կշարունակեմ ապրել։ Գործ կճարեմ ու ստեղից շուտ դուրս կգամ։ Ուղղակի չեմ ուզում վերադառնամ այն բնակարան, որտեղ ապրում էի։ Գործի պահով ես քեզ կօգնեմ։ Կգաս իմ մոտ կաշխատես օֆիսում։ Օֆիսում։ Փաստորեն դու բացի պատգամավորի կարիերայից ուրիշ գործով էլ ես զբաղվում։ Իմ պատգամավորի գործը կամաց վերջանում է։ Իզուր ես տենց ասում, ես ճիշտ է քաղաքականությունից շատ չեմ հասկանում, բայց միշտ քո մասին մենակ լավն եմ լսել։ Սեդայի պատմությունը իմ անվան հետ շատ խնդիրներ առաջացրեց։ Ես ճիշտ է իր մոտ չեմ խոսում, չեմ ուզում իմ քուրը իրանված զգան, բայց հարցը շատ ավելի լուրջ է, քան ստեթվում է։ Ամեն ինչ լավ կլինի։ Եվ կներես հա ինձ, ես սխալ էի, չպիտի գոռայի քո վրա, չես նեղանում, չէ։ Մամ, ես քեզ չեմ խաբա։ Ես արդեն ինձ վատ եմ զգում։ Ախր դու շատ բան ես իմ համար անում, ես ոչ կրթություն ունեմ, ոչ փորձ։ Ինչ եմ անելու քո օֆիսում։ Ես քեզ մի հարմար բան կգտնեմ, մի մտածի։ Եվ եթե դու չհամաձայնես իմ առաջարկին, ես շատ կներվեմ։ Ճիշտ է, մենք շատ կարճ ժամանակ է որ շփվում ենք, բայց ես քո մեջ հարազատ մարդ եմ տեսնում։ Ուզում եմ դու էլ նույնը զգաս։ Եվ դադարես ինձ օտարի աչքերով նայել։ Մինաս։ Արի շարունակենք այդ խոսակցությունը։ Դու վաղուց ինձ գործ ունես։ Դու իմ համար շատ բան ես արել։ Ես սովոր չեմ նման ուշադրությանը։ Ինձ երբեք ոչ մեկ էսպիսի ուշադրություն չի դարձրել։ Շնորհակալություն կարիք չկա։ Ես ուղղակի ուզում եմ որ դու լավ լինես։ Անա ես վատ մարդ չեմ։ Ես չեմ հայտնվել քո կյանքում, որ վատ հետ թողնեմ։ Գիտեմ։ Դե ես ուրեմն գնամ եւ խոստանում եմ քեզ, որ դու վաղվանից ունես նոր աշխատանք։ Իսկ այսօր մենք կգնանք եւ դու կծանոթանաս տարածքի հետ։ Վաղվանից։ Վաղվանից։ Ես հիմա գնամ եւ քեզ կզանգեմ։ Կարող եմ ներս գալ։ Լսի Արման,
Ես քեզ կարծեմ շատ པարզ բացատրեցի, չէ՞։ Ինձ թվում է ես էլ։ Լսի, հա։ Մենք իրար հետ շատ զրույցներ ենք ունեցել, տարբեր թեմաների մասին ենք խոսացել։ Դու ինձ պատմել ես քո զգացմունքների մասին, բայց ինձանից երբեք այդ պատասխանը չես ստացել, չէ՞։ Այդտեղից պիտի հասկանայր, որ մեր հարաբերությունները ապագա չունեն։ Լսի, ես քեզ երբևէ Մինասի մասին վատ բան ասել եմ, որ բաժանվելու եմ իրանից։ Չեմ ասել, չէ՞։ Դու պիտի հասկանաս, որ մեր հարաբերությունները ոչ միտեղ չեն տանում։ Այն որ դու ինձ շարունակ պատասխանում էիր, այդ ինձ հույս է տվել։ Կինը, այն էլ ամուսնացած կինը, ոչ մի դեպքում տղամարդու նամակներին հենց այնպես չի պատասխանում։ Կարող է դու իմ հանդեպ զգացմունքներ չունես, բայց հետաքրքրություն հաստատ կա, որի շուրջ արժի մտածել։ Էլի եմ ասում, մինչև քեզ չտեսնեմ, հետ չեմ գնա։ Մենք պետքա դեմ առ դեմ խոսենք։ Նենց որ մտածի, որովհետև եթե չգաս, ես եմ գալու հետևիցդ։ Կես ժամից հարցիս պատասխանն ունենամ, երբ ու որտեղ ենք հանդիպում։ Ինչի՞ դա պետք մանեի համարը։ Պիտի խոսեմ հետը, շատ կարևոր է։ Մի րոպե։ Հիմա Հարութը մանեի հետ է։ Հա, ես կարծում եմ, որ միասին են։ Չեմ հասկանում ոչ մի բան։ Հարութը տուն չի եկել։ Գորը գնացել է իրան փնտրելու։ Դու եկել ես մանեի համարն ես ուզում։ Չեմ հասկանում։ Ես ձեզ խոսք եմ տալիս, եթե դուք մանեի համարը ինձ տաք, ես Հարութին էլ կգտնեմ։ Վերել եմ, որ ուտես, կազդուրվես, այս վիճակը քեզ չի սազում։ Ապրես, փաստորենի մասի դեռ մտածող էլ կա։ Բայց ոնց է, չես գոռում վրես, ասում, որ սխալ եմ, չես ասում տաղավարի չեր արածդ, էլ են ինձ չխղճաս, ինձ ինչ ա եղել, լավ եմ էլի։ Հիմա քեզ ոչ մեկ չի հասկանում, մենակ ես եմ քեզ հասկանում։ Ես գիտեմ, որ քեզ շատ խորը ցավ եմ պատճառել ու դու փորձել ես այդ նույն պատասխանը տալով այդ քո մեջ եղած ցավը մեղմացնես։ Այդ կոչումը ուղղակի վրեժի զգացում։ Ճիշտ է, լավ բան չի, բայց ամեն մեկին էլ տրված չի այդ ցանկությունը իր մեջ մարել։ Ես քեզ չեմ մեղադրում դրա համար։ Հիմա այս ամեն ինչը դու լուրջ ես ասում։ Թե ներսես գցե չես ուզում արտահայտվես։ Էլեն գիտես, որ իմ համար մեկ է, թե դու, թե Մինասը, թե Սեյդան, ինչ կմտածեք։ Ես ինչ արել եմ, լավ եմ արել։ Ես էլ իմ ձևով եմ ստացել ու չեմ էլ փոշմանել։ Խնդրում եմ իմ անունը իրանց անունների կողքին մի դիր ու ինձ իրանց հետ չհամեմատես։ Լուրջ դու միջև հիմա չես հասկացել, որ քո հարցում իմ կարծիքը միշտ այլ է լինում։ Ու քո արարքները իմ համար ուրիշ բացատրություն ունեն ու հատուկ պատճառ։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դու այդ քայլին գնացել ես ուղղակի քո մեջ եղած ցավը թուլացնելու համար։ Ես քեզ իսկապես չեմ մեղադրում։ Լավ ես ամեն ինչից հետո դու չես վախենում ինձանից։ Չես մտածում, որ ես ամեն ինչի ընդունակ մարդ եմ։ Ալո, Մանե, բարև, Սեդանա։ ով է։ Սեդան։ Ինչ ես ինձ զանգել։
Ուզում եմ հանդիպենք, որ խոսենք։ Չեղավ։ Մանե, Հարութին բռնել են։ Տեղեկ են։ Ու հիմա քո խոսքից է կախված, իրեն բաց կթողեն, թե չէ։ Չեմ հասկանում, զանգել ես, որ Հարութի համար բարեխոսես։ Դու գիժ ես, թե ինձ ես քշի տեղ դրել։ Այսինքն, Դու ինչ կապ ունես Հարութի հետ։ Թե դուք իրար հետ վաղուց կապ ունեք։ մանե, այն ինչ որ եղել է, այն պատճառով է եղել, ու ես չեմ ուզում, որ անմեղ մարդը դրա համար պատասխան տա։ Հատկապես, որ Հարութի մաման տանը իրան է սպասում ու հիմա շատ վատ վիճակում է։ Ինձ թվում է, որ դու էլ հիմա պիտի նույն վիճակում լինեիր, ու ինձանից ավելի շատ պիտի անհանգստանայիր։ Ես էլ ոչ մեկի չեմ խղճում։ Երբ որ ինձ էր պետք խղճային, ոչ ոք չխղճաց։ Դրա համար եթե ինձանից է Հարութի ճակատագիրը կախված, ուրեմն ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Դու հիմա լուրջ ես խոսում։ Այս ամեն ինչի մեղավորը դու ես։ Իմ վիճակի մեղավորն ես դու, նվերի վիճակի մեղավորն ես դու։ Ես զարմանում եմ էլի, ոնց ես այսքանից հետո ապրում։ Չեմ հասկանում ուղղակի։ Մի խոսքով հաջողություն։ Դու վատ մարդ չես նվեր։ Դու ուղղակի մարդ ես, ով չի կարող վիրավորանքը կուլ տալ։ Իսկ ինչ վերաբերում է քեզնից վախենալուն, ես քեզնից չեմ վախենում։ Որովհետև ինչ։ Դե որովհետև նվեր, Ես է տաքսիստին հողին եմ հավասարացնելու։ Ինքը Երանի է տալու մի օր առանց պրոբլեմ զարթնելու։ Է դու լավ հիշի։ ինչ որ արել ես հերիք է։ Ավել բան անելու կարիք չկա։ Չես հիշում, որոշել էիր, որ կյանքդ չես փչացնելու, ոստիկանության դռները չես ընկնելու։ Չէ, Էլեն։ Այն ինչ որ արել եմ, սիրտս չի հովացել։ Բան չունեմ ասելու, ճիշտ տեղն եմ խփել, բայց այդ քիչ է։ Ես դրան պետք է շատ ցավացնեմ։ Շատ։ Ես չեմ ուզում, որ դու քո կյանքը հանուն վրեժի ապրես։ Այդ քեզ ոչ մի լավ տեղ չի տանելու։ Այն ինչ ունես, էդ էլ ես կորցնելու։ Թքած, թե չեմ կորցնելու։ Դու Սեդայի հետ քո բոլոր կապերը խզել ես։ Սեդան էլ ամենավերջին կարծիքն ունի քո մասին։ Կասես իմաստը ո՞րն է քո կողմից այդ պատմությանը շարունակություն տալը։ Քեզ բան է ասել։ Հա։ Աշխարհի ամենավերջին բառերն էր ասում քո մասին։ Նույնիսկ խնդրեց, որ քեզնից ուղակի հեռու մնամ։ Բայց ոնց տեսնում ես, ես հակառակն եմ անում։ Դե տաքսիստին եմ նեղացրել։ Տեղը չի գտնում մարդա մեկը։ Երբ ու որտեղ ենք հանդիպում, ուղիղ պատասխան եմ սպասում։ Չէ, դու երևի ինձ լավ չես հասկանում, հա? Ես քեզ ասում եմ, մենք չենք կարող հանդիպել ու վերջ։ Ասա։ Չէ, երևի շատ թեթև եմ խոսում։ Մի տեսակ սիրալիրությանս չես դիմանում։ Չես կարող ամուսինդ մեր երկար նամակագրության մասին իմանա։ Այսինքն, շանտաժ ես անում։ Ուղղակի զգուշացնում եմ, որ ճիշտ որոշում կայացնես։ Լսի չէ, դու հաստատ ինձ սխալ ես հասկանում։ Դու իմ ամուսնուն չես ճանաչում։ Եթե հանկարծ որոշես մտածածդ անել, կարող ես ընտանիքիդ հրաժեշտ տալ։ Դու երբեք հետ չես վերադառնա։ Ես քեզ եւս մեկ անգամ ասում եմ, մենք չենք կարող հանդիպել ու վերջ։
վաղուց ես այստեղ։ Ոչ շատ, բայց հասցրեցի լսել, որ խոսափում ես ինչ-որ մեկի հետապնդումից։ Այդ քո գործը չի։ Ինչով օգնեմ քեզ։ Օգնես։ Հա, օգնեմ։ Զգում եմ, որ խնդիրներ ունես։ Ինչքան հիշում եմ, մենք դեռ մի ընտանիք ենք, չէ՞։ Ուզում ես ասես, ես լսածդ չես գնալու ու Մինասին պատմես։ Չէ, ինչի համար պիտի Մինասին պատմեմ։ Որ ձեր լարված հարաբերությունները ավելի խորացնեմ։ Սյուզի, ես շատ լավ հասկանում եմ, որ դու տրամադրված ես իմ դեմ, չես սիրում ինձ։ Պատճառը չգիտեմ, անկեղծ եմ ասում, չեմ էլ ուզում հարցնեմ։ Բայց ես ուզում եմ քեզ օգնեմ, որ աղբորս ընտանիք մնա։ Ես իմ հարցերը ինքս կլուծեմ, բայց ամեն դեպքում շնորհակալ եմ, որ այսպես ես մտածում։ Եթե իհարկե ուղղակի չես խոսում ու չես գնալու Մինասին պատմես։ Դու խելացի կին ես։ Ու շատ լավ գիտեմ, որ Մինասին շատ ես սիրում։ Դրա համար վստահ եմ, որ այս պատմությունը, որը քիչ թե շատ հասկացա, հաստատ չի խորանալու։ Բայց նորից եմ ասում, եթե հանկարծ օգնության ես կարիք ունենաս, ես պատրաստ եմ օգնել քեզ։ Ասա Էլեն։ Սեդա, նվերը շատ վատ վիճակում է, լրիվ կորցրել է իրան։ Ու հիմա ինչ ես այդ ինձ պատմում։ Դե որովհետև մտածում է, որ Մինասն է Հարութին օգնել, դու էլ նպաստել ես դրան։ Դու ես արել։ Ինչ է Էլեն։ Հարութին բաց են թողել։ Մինասն է արել։ Այ հիմնականում ստեղ ես լինելու։ Ես միշտ երազել եմ այս գործի մասին։ Բայց գիտակցել եմ, որ այս հնարավորությունը երբեք չեմ ունենա։ Տեսա, որ երազանքդ կատարվեց, ու ես շատ ուրախ եմ, որ քո երազանքներից մեկը ես եմ կատարել։ Մինաս, բայց ես շատ եմ վախենում։ Ոնց եմ այդքան հանդիպումները կազմակերպելու, որ քո գրաֆիկը հստակ լինի, բայց պայմանագրերը ոնց պետք է լինի։ Մի մտածի, սկզբնական օրերում քեզ կօգնեն։ Եվ ամեն ինչ լավ կլինի։ Ու հիշի, որ ես քո կողքն եմ։ Հետո դու մի վախեցի սխալ անելուց։ Սխալների վրա են սովորում։ Ամեն ինչ լավ է լինելու։ Անչափ շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ, որ մաքրում ես շուրջս։ Մաքրում ես, որ այս կեղտերի մեջ ես չկորցնեմ ինձ։ Շնորհակալ եմ Մինաս։ Նստի։ Կներեք, որ նորից եկա, ուղղակի շատ կարևոր էր իմ համար։ Ոչինչ։ Հարութը զանգեց, ասեց, որ կուշանա, բայց կգա, սիրտս տեղն ընկավ։ Պայմանավորվել եք իրար հետ, զանգեմ, գիտի, որ պիտի գաս։ Չէ, չենք պայմանավորվել ու կարիք չկա մի զանգեք, որովհետև եթե իմանա, որ ստեղ եմ, հաստատ չի գալու։ Ինչի։ Ինչա պատահել։
Տիկին Ֆլորա, Հարութն ինձնից նեղացել է։ Ես նեղացրել եմ իրան ու դրա համար ինձ շատ վատ եմ զգում։ Այսինքն Շատ կարևոր բան եմ իմացել, որը կապ ունի իր հետ ու չեմ ասել։ Չեմ պատմել։ Չեմ ուզել ուղղակի, որ նորից խնդիրների մեջ ընկնի, որովհետև այդ պատմությունը կապ ուներ էլի իմ անիծված պատմության հետ։ Իսկ ես չեմ ուզեցել, որ Հարութին ինչ-որ բան լինի, փորձել եմ իրան հեռու պահել այդ ամեն ինչից։ Բայց հավատացեք, իրան խաբելու համար չեմ արել, հակառակը, օգնելու։ ես չգիտեմ ինչի մասին ես խոսում ու մտածում եմ, որ չես էլ ուզում, որ իմանամ, որովհետև մտածում ես Հարութը կնեղանա, դուրը չի գա։ Մի անգամից հասկանում եք ինձ։ Ուրեմն ասեմ իմանաս, Հարութը երկար ժամանակ չի կարող նեղացած մնալ։ Մի օր անպայման կխոսեք, կհասկանաք, կպարզեք։ Չէ, այս այդ դեպքը չի։ Ես Հարութի նման չվարվեցի, իր կողքը չկանգնեցի։ Փորձեցի ամեն ինչ իմ վրա վերցնել, շատ լավ իմանալով, որ այդ իրան դուր չի գալու։ Իսկ Հարութը մտածում է, որ ես պաշտպանել եմ այն մարդուն, ով իր դեմ է գործել, որովհետև այդ մարդը ժամանակին նշանակություն է ունեցել իմ համար։ Այսքան ժամանակով իսկապես հավատացել է ինձ ու իմ կողքն է եղել, մենակ Հարութն է եղել։ Ես այդ պատմությունից հետո այնքան բան եմ կորցրել, ու մինչև օրս կորցնում եմ։ Անուն, պատիվ, հարգանք, շարունակ մեղադրանքներ եմ լսում իմ մասին, էլ չեմ խոսում լրատվականների ու մեկնաբանությունների մասին։ Ու միակ մարդը, ով փորձել է ինձ այս փոսից հանել, այդ Հարութն է եղել։ Հարութն է ինձ օգնել, որ ես կամաց-կամաց վերադառնամ այս կյանքին, որ նկատեմ այն գույները, որոնք կարևոր են իմ համար։ Հարութը ինձ օգնել է, որ ես չապրեմ ինչ-որ մարդկանց կարծիքներով։ Բայց ես ինչ արեցի։ Ուղղակի ինձ իր աչքերում անշնորհակալ դարձրի։ Ոնց եմ հոգնել ես իմ կյանքից, չեմ հասկանում ընդհանրապես ինչի համար եմ պայքարում։ Մեկը ոչ մի բան չի փոխվելու, ես արդեն պիտակավորված եմ։ Մեկը ինչ էլ հիշեմ, ինչ էլ պարզվի։ Մեկը ես մեղավոր եմ լինելու։ Ու ես միշտ նկատելու եմ մարդկանց հայացքների տակ այդ զզվանքը իմ հանդեպ։ Ինչ սիրուն ես։ Էլ չլսեմ տենց խոսքեր։ Էլ չլսեմ պարզա։ Դու մեղավոր չես, որ քո հետ այդ դժբախտությունն ա եղել։ Պարզա ոչ մեկս ապահովագրված չենք դժբախտությունից։ Մի լսի։ Մի լսի են մարդկանց, ովքեր փորձում են ստորացնել քեզ, ցածրացնել, կծել, վիրավորել։ Մի լսի։ Ու ոչ մեկին մի դարձրու քեզ դատավոր, ոչ մեկին։ Սիրուն ջան, անուշիկ ջան, հա?
սրանից հետո մոտիկ չգաք արա։ Լսի տաքսիստ, վիզը ծուր մնաց այդ տղա։ Բայց լավ ես է քեզ բխիթարում, որ դու նորմալ տղա լիներ, դու քո դիրքերում լիներ, նշանածդ վրիցդ չեր թռնի։ Գիտես, դու այսօր իրան չես կարողացել բավար արես, դրա համար էի քեզ ամեն։ Գոր, տեսել եմ ինչքան ես զանգել, հարմար չէր, հիմա գնում եմ տուն, եթե կարևոր բան կա, կարաս գաս կխոսենք։ Ես շատ երկար եմ ապրել ու շատ բան եմ հասկացել։ Կինը ինչ որ մի վատ բան պատահում է, անմիջապես ինքն իրան է մեղադրում։ Մի բան են չասեցի, մի բան են չհագա, կարող է ես եմ սխալ ու այդ բոլորը մեծ թակարդ է կնոջ կյանքի համար, բալջան։ Գայլը, որ գառանը հոշոտում է, գառանն ենք մեղադրում։ Կամ գողը, որ մտնում է տուն, տանտիրոջն ենք մեղադրում, թե գողին, որ գողը։ Կինը պետք է հասկանա, որ մի ժամ ուշ արթնանալը կամ մի ժամ ուշ ճաշ պատրաստելը այդ առիթ չի, որ իրան ստորացնեն։ Ընտանիքի մեջ պետք է սեր լինի, սեր, հարգանք, պատիվ։ Իսկ եթե հարգանք չկա, ուզում աշխարհի ամենահամով սեղանը պատրաստես, մեկը մի բան կգտնի քեզ ցավացնելու համար, քեզ ստորացնելու համար։ Տունը ընտանիք է, ոչ թե զորամաս, որտեղ օրենքները պարտադիր են, որովհետև եթե զինվորը իր տեղում չեղավ, ժողովուրդն է դուժելու։ Իսկ տունը պետքա սիրով լինի, սիրով, ու կինը պետքա սիրով ապրի, սիրով։ Ու բոլոր են դժբախտությունները, որոնք մեզանից անկախ են լինում, չպետքա մեր վրա ազդեն, չպետքա մեզ սահմանափակեն, չպետքա մեզ մեղավոր դարձնեն, բալջան։ Բայց այդ շատ դժվար է, որովհետև ես իմ ամբողջ ուժով փորձել եմ, որ այդ դեպքը չլինի, որ պաշտպանվեմ, բայց չի ստացվել։ Քեզանից անկախ եղած դժբախտությունները քո մեղքը չեն։ Դու մեղավոր չես։ Ու սրանից հետո խնդրում եմ, դու քեզ ոչ մի բանում մի մեղադրի, որտեղ դու մեղավոր չես, մեղավոր չես, դու սիրուն ես, դու լավն ես, ու ոչ մեկը թող քեզ չդատի, թույլ մի տուր։ Մինաս, բա ուր ես։ Կզանգեմ շուրջի խառնեմ, օֆիսի գործերով եմ։ Օֆիս։ Այս ժամին դեռ օֆիսում ես։ Դե շատ գործ կար։
Դու ես վերջերս շատ ես սկսել մնալ օֆիսում, գիտես, ինչ որ բան է փոխվել։ Ընտրություններով ընդհանրապես հետաքրքրված չես։ Ես գնում եմ Մինաս։ Էդ ով էր։ Դե գիտես, ես մենակ չեմ աշխատում։ Հա, մամ ջան։ Բալջան, երբ կգաս։ Բան է եղել։ Չէ, ուղղակի խոսելու բան ունեմ։ Լավ, մամ ջան, մի քիչ հետո կգամ։ Քո մի քիչ հետո հույս ունեմ 3 ժամ հետո, չի չէ։ Մի քիչ ժամից։ Լավ։ Չգիտեմ ինչ կասի, երբ տեսնի ստեղ եմ։ Մի բան կասի էլի։ Դու լավ աղջիկ ես։ Տեսնեմ ով է։ Բարև ձեզ։ Բարև, Գորջան։ Ներս անցի։ Ինչ եղավ։ Չէ, ես գնամ, գործեր ունեմ, լրիվ մտքիցս թռել է։ Ներս արի։ Չէ։ Հարութը զանգեց, ասեց կգա, ներս արի։ Ես կխոսեմ Հարութի հետ, գնացի։ Գործը կսպասի, ներս արի, սուրճ խմենք։ Չէ, մերսի։ Ով էր։ Հարութի ընկերներից էր։ Չհասկացա ինչ եղավ։ Լավ եկար։ Սուզի մի սկսի էլի։ Ես քեզ լուրջ եմ ասում, ես գործի տեղ ավելի քիչ եմ հոգնում, քան ստե տանը։ Ինչա։ Ասա, հարցրու։ Չեմ հարցնում, որ հանկարծ չհոգնես։ Հա, Բալջան, հասել ես։ Մամ, գորին պետքա տեսնեմ։ Մի քիչ էլ կուշանամ։ Բայց ախր լավ, ոնց կուզես։ Կներես, չասեցի, որ ստեղ ես, որովհետև խնդրել էիր։ Փաստորեն չի գալիս։ Եթե ասեիք ավելի ուշ կգար։ Եթե կարելի է, ես վաղն էլ կգամ։ Կարելի է։ Շատ շնորհակալ եմ։ Հաջողություն։ Տեսություն։
Մինաս, ես ո՞նց է տանն ես։ Տենց ստացվեց։ Մինաս, մեքենատ կտաս, բժշկի պիտի գնամ, բայց ես կվարեմ, պետք չի, որ վարորդը տանի։ Ինչ ուզում ես արա։ Փաստորեն չի էլ հետաքրքրում, հա, ինչի եմ բժշկի գնում։ Ինչ ա եղել։ Վատ ես քեզ զգում։ Ուղղակի գնում եմ բժշկի հետ սուրճ խմեմ։ Բարի ժամանց քեզ։ Դե վարորդին ասա թող մեքենան բերի տան մոտ։ Ավտոն բակում է։ Բանը լինե միջանցքում է։